Պարոն Զեյնալյան, ընդհանուր առմամբ բյուջեյով այսպես ծրագրերի մասնատումը մինչև թե որ ծառայության տող իհարկե քննարկման հարց է, բայց դրանից կնշենք հաշմանդամության ունեցող խմբերի տարբերությունը կամ 0-7-7-18 տարեկանների խմբերը, դրանով արդյունավետության գնահատման մասով չեմ կարծում որևէ բան կավելանա, արդյունավետության գնահատման համար շատ կարևոր են փաստացի մատուցված ծառայությունների բովանդակության վերլուծությունը եւ մեր առողջապահական ցուցանիշների վերլուծությունը, որոնք իրեւ ցույց են տալիս արդյունավետությունը։ Այսինքն ինչ եմ ուզում ասել, հիմա եթե մենք շտապօգնության դեպքերի ասում եք, որ առաջարկը ընդունվել է, մենք ներառել ենք, դեպքերից բացի նշենք միջին տևողության թիվ։ Հիմա ինչ ենք անելու, միջին տևողության թվից ավել եղավ, չենք ֆինանսավորելու այդ դեպքը, չէ, այստեղ մենք չենք կարող պացիենտին կանչը իրականացրած չֆինանսավորել, եթե օրինակ 5 րոպե ուշացել է կամ 20 րոպե ուշացել է, այս բոլոր չափորոշիչները եւ սրանով ելնող ուրեմն արդյունքային ցուցանիշները ամփոփվում են եւ ընդհանուր առմամբ համակարգի գործունեության արդյունավետության գնահատվում է արդեն այլ վերլուծություններով եւ մեր խորին համոզմամբ այսպես տարբերակումները տարիքային խմբին հավելյալ ինֆորմացիա չի տալու, որովհետեւ ընդհանուր դեպքերի թիվը 0-18 դեպքերի թիվն է ընդհանուր։ Հիմա եթե տարբերակենք, նորից էլի դեպքերի թիվը լինելու է 2 տարիքային խմբերի դեպքերի թիվ, բայց թե դա արդյունավետության ձեր կողմից մատնանշված ինչպես է ցուցելու, մի քիչ ինձ համար ճշնասած հասկանալի չի այս պահին։ Չափորոշիչներով նշեմ, որ թե շտապօգնության, թե սոցիալապես անապահով խմբերի, թե երեխաների առումով դեպքերի կոնկրետ անձի մակարդակով ստացված ծառայությունների ծավալը եւ արդյունավետությունը ֆիքսվում է եւ դրանք, այսպես ասած, հասանելի են դառնում եւ մեր արդյունքային ցուցանիշները ավելի շատ վերաբերվում են սպասարկված դեպքերին, քանակական առումով ցույց են տալիս այն ծավալները, որոնք որ մենք իրականացրել ենք։ Իհարկե նորմատիվներով սահմանված են թե բրիգադների թվերը, թե միջին կանչի տևողությունը, թե ուրեմն սպասարկման տևողությունը, այս բոլոր ցուցանիշները մենք հիմա վերանայում ենք եւ ընդհանուր այսպես հանրապետական շտապօգնության ծառայության շրջանակներում բոլոր նորմատիվները հիմա վերանայման գործընթացի մեջ են, մենք փոփոխում ենք ուրեմն շտապօգնության ծառայության նաեւ շրջանակը տրամադրվող ծառայությունների սպասարկման որակի բարձրացման հետ կապված, հասանելիության հետ կապված, եւ վստահ ենք, որ մեկ միասնական ծառայության անցումը բավականին մեծացնելու է արդյունավետությունը, որովհետև կանչերը սպասարկվելու են ոչ թե մարզային ենթակայության սկզբունքից ելնելով, այլ ամենամոտ բրիգադի սկզբունքից ելնելով, սա հնարավորություն է տալիս խուսափելու անհարկի հերու կանչեր իրականացնելու եւ այս բոլոր միասնական ուրեմն ծախսերի հաշվագրումը, ավտոպարկի սպասարկումը, բուժանձնակազմի հերթափոխերի լրացումը, այս բոլոր հարցերը կարծում եմ մենք ընդհանրապես պետք է լուծենք եւ վերանայենք նաեւ նորմատիվները։